Ide pasăm, menk noriz petke hoseng sportiz, arvelian marzadze, vor bavakanin kayatsats e yev uni ir hastatun dirkhere. Te astegh, te dursa. Իսկ իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը։ Բարի օր ձեզ։ Բարի օր ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Նախ շատ շնորհակալ եմ ձեզանից, որ իմ հրավերք ընդունեցի, գիտեմ շատ զբաղված եք, և շնորհակալ եմ, որ գոնե ժամանակ գտաք, միասին կիսվենք այն բոլոր նորությունների մասին, որ ձեզ մոտ եղել է վերջի մի քանի օրը։ Նախ սկսենք հենց վերջի մի քանի օրից, նոյեմբերի 21-22, ինչ եղավ Դուքենդո Ֆեդերացիայում և ինչ գործունեություն էր այդ օրը։ Նախ շնորհակալություն հրավերքի համար Ձիանա, ես ուզում եմ ողջունել Երևան հեռուստաընկերությանը և շնորհակալություններս հղել, որ միշտ հետևում են մեր սպորտային իրադարձություններին ու կարողանում են մեր հեռուստատողին ծանոթացնել մեր մարզական նորությունների հետ։ Ուրեմն այս ամսվա 21-22-ին կայացավ Հայաստանի գավաթի առաջնությունը Դուքենդո մարզաոճի, մասնակցում էին 6 տարեկանից սկսած բոլոր մարզիկները և պատանները և բարձր տարիքի մարզիկները, մասնակցում էին ֆորմ մրցավոճում և մենամարտային մրցավոճերում, մասնակիցները 600-ից ավել մարզիկներ էին մասնակցում այս մրցումներին, և մրցումներին դուք ներկայեիք, անձամբ ներկայեիք և տեսաք ինչպես ընթացավ մրցումները, ու մենք ընտրեցինք, այս տարի նաև կայացել էր ուրեմն մայիս ամսին Հայաստանի առաջնությունը և այս գավաթի առաջնության ժամանակ ընտրեցինք այս տարվա լավագույն մեր մարզիկներին, որոնք եկող տարվա հունվարի վերջին արդեն պատրաստում են Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքում անցկացնել աշխարհի առաջնությունը։ Այսինքն ընտրանի ունեցանք արդեն, որպեսզի ներկանան նաև Միացյալ Նահանգներում։ Որպեսզի ավելի պարզ լինի, հարգելես, ես առաջարկում եմ պարոն Վարդանյան ձեր թույլտվությամբ դիտենք տեսանյութը։ Ի դեպ ասեմ, որ նաև ժողովրդական հաղորդավար նախագծի հետևողներն են այս տեսանյութին շատ ուշի ուշով հետևել, որովհետև այս տեսանյութի հեղինակը հենց Նելի Ալեքսանյանն է, և նրան բախտ վիճակվեց ներկա գտնվել այդ միջոցառմանը, այսինքն Հայաստանի գավաթի առաջնությանը, և հենց ինքն է պատրաստել ամբողջ տեսանյութը, իսկ տեսանյութը նկարանվել է նոյեմբերի 21-ին, խոսքս հենց Դուքենդո Ֆեդերացիայի մասին է, և իհարկե Հայաստանի գավաթի առաջնության մասին է խոսքս։ Դիտենք տեսանյութը, վերադառնանք տաղավար և շարունակենք էլ ավելի հետաքրքիր թեմաների մասին խոսել, այնպես որ մնացեք մեզ հետ։ Այսօր նոյեմբերի 21-ն է, և մենք գտնվում ենք Դինամո մարզահամալիրում, որտեղ ընդամենը մի քանի րոպեից կմեկնարկի Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիա 2009 թվականի գավաթի առաջնությունը, և բոլոր մարզիկներին մաղթում ենք առանց վնասվածքների մարտեր և հաղթանակներ։ 2009 թվականի նոյեմբերի 21-ին և 22-ին Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիան կազմակերպել էր Հայաստանի գավաթի առաջնությունը։ Իրենց ներկայությամբ պատվում էին մի շարք պատվավոր հյուրեր, այդ թվում միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը և Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը։ Ասեմ, որ այս մրցումները սա Հայաստանի հերթական գավաթի առաջնությունն է, որը անցկացվում է երկու խմբում, ֆորմեր կատաներ և մենամարտեր, այսօր կատաների միջոցառումն է, վաղը լինելու է մենամարտերը։ Ես բավական դրական եմ գնահատում մեր Հայաստանի ֆեդերացիայի ղեկավարներին, Հայկ Վարդանյանին, իր փոխնախագահների հետ մեկտեղ, որովհետև այս վերջի մոտ 3-4 տարիները ամբողջովին ֆեդերացիան ղեկավարում են իրենք Հայկ Վարդանյանի ղեկավարությամբ, և զգալիորեն աճ է նկատվում ֆեդերացիայում, այսինքն երեխաների շահագրգռվածությունը, ավելի երեխաների ինտուզիազմը մեծացել է, և գրեթե ամեն տարի մենք ունենում ենք մոտավորապես 300-400, այս տարի ունեցել ենք 800 աճ երեխաների, իսկ դա նշանակում է, որ աշխատանք է տարվում որոշակի ինչ ճանապարհներով ոգևորել երեխաներին, սեր առաջացնել նրանց մեջ, որպեսզի հաճախեն մարզումների։ Այսօր ուրեմն կայանում է Հայաստանի Դուքենդո Ֆուլկոնտակ կարատեի Հայաստանի գավաթի առաջնությունը։ Այս մրցաշարին մասնակցում են մոտավորապես 600 և ավելի մարզիկներ։ Հաղթողները մոտ ապագայում, այսինքն եկող տարի հունվար ամսին, մենք աշխարհի գավաթի առաջնություն ունենք Ամերիկայի Լաս Վեգաս քաղաքում։ Պետք է Հայաստանի հավաքականը շատ մեծ կազմով հանդես գա այդ մրցումներին, և այսօր մենք ընտրելու ենք մեր մոտի լավագույն մարզիկներին։
Tukendo Federatsian uni avandakan dartsats Yerevuyt ըստ որի Federatsiayi sharkere lratsvum en yevs mi khani patvavor antamnerov. Yev ais ankam patvavor antam dartsav Makur Yerkat Baz Bazhnet irakan enkerutyan glkhavor tnoren David Karapetyan. Arachnutyana masnaktsumein mot 1000-its aveli mardikner Tukendo Federatsiayi tarber masnachugerits. Arachnutyan glkhavor mrtsavarner Levon Khachatryan. Vorpes glkhavor mrtsavar akankalum em Martar mrtsapaykar. Հուսով եմ, որ մեր մարզիկները ինչ-որ մի բան սովորեն այս մրցաշարից, այսօր կայանալու է կատա ձևում մրցումները, վաղը կումիտ է, կատան կոմպլեքս վարժությունները շատ հետաքրքիր, իմ ցանկությունը, որ վաղը կումիտ է մրցապայքարը անցնի առանց վնասվածքների և հաղթի ուժեղը։ Իմ տղան է մասնակցում մրցույթին, ընդհանրապես ես սիրում եմ սպորտը, առավել ևս կարատե մարզաձևը, ես ինքս ժամանակին պարապել եմ, ուղղակի հիմա զբաղվածության պատճառով մասնագիտականը ուրիշ ձև է, մեծ սիրով հաճախում եմ թե մրցումներին, թե պարապմունքներին ուշադրություն եմ դարձնում, ոնց է ինչ արվում։ Մարզիկները հանդես եկան կատա և մենամարտային ձևերով։ Առաջին առաջնության ընթացքում հանդիսատեսը ականատես եղավ Grand Chip-ի, որի մրցանակը բացի գավաթից կազմում էր նաև միջազգային Tukendo Federatsiayi կողմից հատկացված մրցանակային ֆոնդը՝ 1000 ամերիկյան դոլար։ Դե ինչ արգին ես, դուք հասկացաք, թե ինչպեսի հետաքրքիր